Առաջիկա ընվանաձորում շինարական բուրուն աշխատանքներ են սկսվելու։ Դպրոցի կառուցում, մանկապարտեզի, տանիքների, կամուրջների և ճանապարհների հիմնանորոգում, քաղաքի կանաչապատ գոտիների ստեղծում, այգիների և պուրակների վերանորոգում և այլն։ Ճանապարհների ներկայիս վիճակից բողոքող վարորդների համար ամենահետաքրքրականը քաղաքի փողոցների վերանորոգման աշխատանքներն են, որոնք կմեկնարկեն կես ամսից, վստահեցնում են քաղաքապետարանից։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, խոսելով գրեթե անանցանելի դարձած ավտոճանապարհների մասին, նշեց, որ փոսալցման աշխատանքների հետ միասին մեկնարկելու են տպագրիչների, Ներսիսյան Նրբանցքի, Աղայանից մինչև Սարոյան և ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհների վերանորոգման աշխատանքները։ Որում ասպետի միջամտությամբ կառավարությունը պահուստային միջոցներից որոշ գումար է հատկացել Վանաձորին հրատապ ահագին խնդիրներ լուծելու համար, շինարարության թույլտվություններ մի քանի հատ կապված փողոցների հիմնանորոգման և ընթացիկ նորոգման հետ, որը նույնպես շուտով կմեկնարկի իսկ ամբողջ քաղաքի փոսալցման աշխատանքները։ Մրցույթը արդեն հայտարարված է, մրցույթի ժամկետը լրանալուց հետո կամփոփվեն արդյունքները և ապրիլի կեսերից նաև կսկսվեն փոսալցման աշխատանքները, որովհետև եղանակային պայմանները թույլ չեն տալիս, որ միանգամից սկսեն փոսալցման ու հիմնանորոգման աշխատանքները, ջրի մեջ բնականաբար ասֆալտ չեն լցնի ու շուտով 10-15 օրից արդեն կմեկնարկեն։ Ինչ վերաբերում է քաղաքի մոտ 220 կիլոմետր երկարությամբ ճանապարհների հիմնանորոգմանը, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ այս մասով բանակցություններ են տարվում Եվրոպական զարգացման բանկի հետ։ Հիմա մենք ծրագրերը կներկայացնենք, ես նախորդ օրը վարչապետի հետ նաև առանձնազրույց ունեցա, վարչապետին խնդրեցի, որպեսզի կառավարությունը գարանտ, այսպես ասած, լինի, որ մենք կարողանանք Եվրոպական զարգացման բանկից արտոնյալ վարկ վերցնենք և կարողանանք քաղաքում գլոբալ առումով գոնե լուծենք փողոցների շինարարության հարցը։ Շուրջ 100 միլիոն դրամ բյուջեով նախատեսում է վերանորոգել վթարային դարձած Հալաբյան կամուրջը, այն միացնում է քաղաքի կենտրոնական մասը դիմաց և բազում թաղամասերին։ Ներկայումս ծրագիրը նախագծման փուլում է և ֆինանսավորվելու է տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության կողմից։ Հրակառուցվելու է նաև Տանձուտ գետի վրա գտնվող կամուրջը, որը Լենինգրադյան տնակային ավանը կապում է Լագեր թաղամասի հետ։ Այն կարևոր է հատկապես երեխաների համար, ովքեր հաճախում են գետի մյուս ափին գտնվող դպրոցը, կամուրջի կառուցման ծրագիրը արդեն հաստատված է, այն կլինի 2 ռիշկով և կունենա 2 մետր լայնություն, աշխատանքներն էլ կմեկնարկեն ապրիլին։ Նախագծերը պատրաստ են, շինարարության թույլտվությունները կան, արդեն մրցույթները կհայտարվեն և շինարարությունը կսկսվի։ Ապրիլից կմեկնարկեն նաև 7-րդ հիմնական դպրոցի կառուցման և 11-րդ մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները։ Բյուջեն կազմում է համապատասխանաբար 1 միլիարդ 600 միլիոն և 200 միլիոն դրամ։ Աքսել Բակունցի անվան դպրոցը կկառուցվի նախկին շենքի տեղում, կունենա 3800 քառակուսի մետր տարածք իր մարզահրապարակով և նախատեսված կլինի 450 աշակերտի համար։ Մանկապարտեզի տարածքն էլ կազմում է 1800 քառակուսի մետր, շենք ամբողջությամբ կհիմնանորոգվի և կբարձրացվի շենքի սեյսմիկ անվտանգության շեմը։ Դպրոցը կառուցվելու է իր նախկին տեղում, որտեղ կառուցված եղել, շատ գեղեցիկ կառույց է, մենք էսքիզները արդեն ունենք, շինարարության թույլտվությունները տրվել են, մրցույթի հետ կապված խնդիր կա, հիմա արդեն ֆինանսավորում կա, կսկսվի շուտով շինարարությունը, 11 մանկապարտեզի շինարարությունն է, շարունակվելու սկսվել էր նախագծահաշվային աշխատանքներ, հիմա արդեն բուն շինարական աշխատանքները կմեկնարկեն։ Նախատեսված է աշխատանքները իրականացնել նաև քաղաքի բազմաբնական շենքերում, հրատապ ծրագրի շրջանակում կվերանորոգվեն նաև Տարոն 3 թաղամասի 50, Իսահակյան 11, Թումանյան 4 և Դեմիրճյան 19 շենքերի տանիքները։ 4 տանիքի վերանորոգում ենք իրականացնելու ծանր վիճակում գտնվող շենքերի, որտեղ իրոք այդ տանիքների վիճակը ահավոր էր, կարողացել ենք առանձնացնենք 3-4 շենքեր, բազմաբնակարան, դրանց տանիքներն ենք հիմնանորոգում անելու։ Խոսելով քաղաքի կանաչապատ գոտիների, այգիների ու պուրակների անմխիթար վիճակից, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ աշխատանքներ են իրականացում դրանք բարեկարգելու և ժամանցի ու հանգստի համար համապատասխան վայր դարձնելու ուղղությամբ։ Ներկայումս արդեն հաստատվել է մոր և մանկան այգու կառուցման ծրագիրը, որի համար կծախսվի մոտ 26 միլիոն դրամ։ Մարզպետարանի շենքի հետևի այգին ամբողջությամբ կվերանորոգվի, կտեղադրվեն լուսավորության համակարգեր, ինչպես նաև երեխաների ժամանցի համար նախատեսված խաղասարքեր։ Բանակցություններ են տարվում Վանաձորի Սայդնովայի անվան քաղաքային այգին բարեկարգելու ուղղությամբ, իսկ Մշակույթի պալատի հարևանությամբ կառուցվող Թումո կենտրոնի բարերարները կֆինանսավորեն հարակից այգու բարեկարգման աշխատանքները։ Քաղաքի բոլոր կանաչապատ գոտիները և
հանրային հանգստի գոտիներն ու այգիները մտցրել ենք մեր հնգամյա զարգացման ծրագրի մեջ և քայլ առ քայլ բոլորը աշխատելու ենք 5 տարվա ընթացքում նորոգենք, բերենք բարետես տեսքի, որ քաղաքը ստանա իր վերջնական գեղեցիկ տեսքը, որը որ ունեցել է գոնե միջև 80-ական թվականների վերջը։ Քաղաքի բարեկարգման ծրագրերը այսքանով չեն սահմանափակվում, հավելեց Մամիկոն Ասլանյանը։ Վերջինիս խոսքով քայլ առ քայլ առաջ են գնում դեպի ավելի գեղեցիկ և բարեկարգ վանաձոր։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։